սիմֆոնիկ նվագախմբի դիրիժորին կպատկերացնեք ռոք կատարելիս։ Ես ոչ միայն պատկերացնում եմ, այլ նաև ճանաչում եմ այդպիսի մի երաժշտի։ Մի օր նա դասական երաժշտությամբ է տարված, իսկ մյուս օրը heavy metal-ը նվագում ռոք խմբի կազմում։ Գրեյգ Հոշարյան, երաժիշտ, կոմպոզիտոր, դիրիժոր, պրոդյուսեր, Armenian Pop Orchestra սիմֆոնիկ նվագախմբի ղեկավար, Armenian Space Station ռոք խմբի հիմնադիր։ Դուք ծնվել եք Կալիֆոռնիայում, Մոնտեբելոյում, բայց ձեր ծնողները, որքան գիտեմ, Ուկրաինայում են ծնվել։ Այո, ինչպես են իրենք այնտեղ հայտնվել։ Իմ մամաս Խարկով, բաբաս Կիև ծնված են։ Before yes Անգլերեն հոսում եմ, okay. Before we went to before the genocide, my grandparents Նախնիներս դեր ցեղասպանությունից առաջ արևմտյան Հայաստանից գաղթել են Ուկրաինա։ Հայրս այնտեղ է ծնվել։ Ուկրաինայից ընտանիքը Գերմանիա էր տեղափոխվել, որտեղ մնացել են մոտ 5 տարի։ Հետո էլ եկել են Ամերիկա ու հաստատվել արևելյան Լոս Անջելեսում։ Ձեր հայրիկը Էդվարդ Հոշարյանը նույնպես կոմպոզիտոր էր եւ դիրիժոր, հա, ինքը Ուկրաինայում արդեն զբաղվում էր երաժշտությամբ, թե այստեղ սկսեց։ My father came Հայրս երևի 8 կամ 10 տարեկան է եղել, երբ Միացյալ Նահանգներ են եկել։ Երաժշտական կրթությունը ստացել է Կալիֆոռնիայում, սակայն դեռ Գերմանիայում հայրս նվագել է մյուզիկալներում եւ մասնակցել բեմադրությունների։ Հայրիկը ուզում էր, որ դուք էլ երաժիշտ դառնաք։ Այո, ուզում են։ Yes. Yes. Եվ նա ձեր առաջին ուսուցիչն էր, ենթադրում եմ։ First teacher. Yeah, when I was about 4 or 5 years old. Այո, երբ 4-5 տարեկան էի, հայրս ինձ դաշնամուրի առաջ էր նստեցնում, տարբեր մեղեդիներ էր նվագում, ինձ ակորդներ էր սովորեցնում։ Ես էլ փորձում էի դաշնամուրից ձայներ դուրս հանել։ Այդպես էլ առաջացավ իմ սերը երաժշտության հանդեպ։ Հայրիկը դասական երաժշտություններ կատարում եւ գրում։ Իսկ ձեզ հաջողվում է համատեղել եւ դասականը եւ ժամանակակից ռոքը, հա։ Ինքը կլասիկ արավ, կլասիկ եւ ջազ, հայկական, you know։ But rock, շատ չի արավ ռոք, yes, ավելի ռոք։ Հայրիկն էլ ռոք նվագի։ I mean, մեջը ռոք կար քիչմա, բայց այդ rock band չի, you know, it wasn't a rock band. Դե չի կարելի ասել, որ դա այն ռոքն էր, որը ես եմ սիրում, բայց նրա կատարած երաժշտության մեջ ռոքի երանգներ էին զգացվում։ Երբ ձեր առաջին երգը կամ երաժշտությունը գրեցիք, քանի տարեկան էիք։ Կարծում եմ 12 տարեկան էի, երբ ուշադրության արժանի ստեղծագործություն գրեցի։ Դա երգ էր։ Դաշնամուրային պիես էր։ Piano piece. Գրեյգ Հոշարյանը սկսել էր դաշնամուր նվագել 4 տարեկանում։ 10 տարեկանում սկսել է երաժշտություն գրելու իր ինքնուրույն փորձերը։ Դեռ մինչև քոլեջ ընդունվելը հասցրել էր հաղթել մի շարք երաժշտական մրցույթներում, հանդես գալով որպես դաշնակահար ու կոմպոզիտոր։ Փասադենայի արվեստների բարձագույն դպրոց ավարտելուց հետո շարունակել է ուսումը Նորթրիջի համալսարանում։ Ուսանող էր, երբ առաջին անգամ համերգ էր տվել որպես դիրիժոր եւ գրել էր իր առաջին սիմֆոնիան։ 2010 թվականին Հոշարյանը հիմնել է 50 երաժիշտներից բաղկացած Armenian Pop Orchestra սիմֆոնիկ նվագախումբը։ Ավելի ուշ ստեղծել է Acoustic Fashion կամերային նվագախումբը։ Գրեյգ Հոշարյանը տարբեր ոճերի երաժշտություն է կատարում՝ սիմֆոնիկ, կամերային, հայկական ժողովրդական, ջազ, պրոգրեսիվ ու ծանր ռոք։ Վոկալիստի դերում հանդես գալու նրա փորձերը նույնպես հաջող էին։ To this musician's beat, gotta get my Folgers in my cup. It's the only thing that gets me up. Հոշարյանը Canyons College-ի երաժշտական բաժնի պրոֆեսոր է, սաունդթրեքեր է գրում կինոյի հեռուստատեսության ու համակարգչային խաղերի համար։ Մեր հայրենակիցը հատուկ հիմնադրամ է ստեղծել, որը նյութական աջակցություն է ցուցաբերում հայկական ցակում ունեցող հեռանկարային երաժիշտներին, օգնելով նրանց ուսման հարցում։
Իսկ դպրոցում ռոք խումբ ունեիք? Yes. Many rock groups. Այո, նույնիսկ մի քանիսը։ Երբ առաջինը ստեղծեցի, երևի 14 տարեկան էի։ Դա արդեն իսկական ռոք խումբ էր։ Իսկ դրանից առաջ Դևիդ Մուսիկյանի ու ուրիշ մերթահաների հետ պարզապես հայտնի երաժիշտների երգերն էինք կատարում։ Դորսի, Ջիմի Հենդրիքսի եւ այլոց։ Հենց Դևիդն էր ինձ ծանոթացրել ռոք երաժշտության հետ։ Այն ինձ համար բացահայտում էր, ռոքը շատ էր տարբերվում այն երաժշտությունից, որը ես մինչ այդ լսում էի. Ռախմանինով, Բախ, Բեթովեն։ Երբ Դևիդը ինձ համար միացրեց Դորս խմբի Light My Fire երգը, ես ուղղակի ցնցվել էի։ Այդ պահին հասկացա, որ դաշնամուրով դասական երաժշտությունից բացի կարելի է կատարել նաև այլ երաժշտություն։ Այդպես սկսեցի իմպրովիզներ անել ջազում, ռոքում եւ այլ ժանրերում։ Երիտասարդ երաժիշներից շատերն են ուշ թե շուտ բախվում այն խնդրին, թե որ պետք է ընտրեն, կողմնորոշվեն, շարունակելու են կլասիկ երաժշտությամբ ինքնադրսևորվել, թե ռոքով։ Ձեզ մոտ այդ հարցը կար, թե ի սկզբանե որոշել էիք, որ համատեղելու եք։ For me it's always been a mixture. Ես ամեն ինչ միշտ փորձել եմ խառնել՝ դասականը, հայկականը, ջազը, ռոքը, եւ հիմա էլ իմ գրած երաժշտությունը այդ բոլոր ոճերի խառնուրդ է։ Ռոքում օգտագործում եմ դասական երաժշտության տարրերը, իսկ դասական երաժշտություն կատարելիս փորձում եմ ռոքի ոգով դա անել։ Ռոքի ու դասական երաժշտության միջև կոնֆլիկտ լինել չի կարող։ Ես պատիվ եմ ունեցել Յան Գիլանի հետ հարցազրույց անելու, եւ իմ այդ հարցին ինքը շատ պարզ պատասխան տվեց, իսկ ով ասեց, որ ռոկը դա կլասիկ երաժշտություն չի։ That's true. We're very Այո, այդպես է։ Hard rock երաժշտության հիմնադիրները դասական երաժշտությունից են ոգեշնչվել։ Heavy metal-ը ինձ համար դասական երաժշտության շարունակություն է։ Հիմա ոճերը սահմաններ չունեն։ Հնարավոր է կատարել Բեթովենի լուսնի սոնատը գիտարով, heavy metal ոճով, եւ հակառակը՝ ռոքի դինոզավրերի ստեղծագործությունները այժմ հաճախ են սիմֆոնիկ նվագախմբերը կատարում։ Ես չեմ կասկածում, որ եթե Բախը ապրեր 20-րդ դարի վերջում, նա hard rock էր գրել։ Կասկած չկա։ Իհարկե, անկասկած։ Ռոք կատարելիս Գրեգ Հոշարյանը իրեն նույնչափ վստահ է զգում, որքան սիմֆոնիկ նվագախումբ ղեկավարելիս։ Նա բազմաթիվ ռոք խմբերի ֆրոնտմեն է եղել։ Առաջին նրա խումբը կոչվում էր Subvisions, երկրորդ ռոք կոլեկտիվը Vendetta-ն ստեղծել էր մանկության ընկերների Գրեգ Միլլերի ու Վահագն Հովանեսյանի հետ։ Եղբոր Փիթերի հետ հիմնադրել էր Հոշարյան եղբայրները ռոք դուետը։ Գրեգը որպես տեխնահար հանդես է եկել Redemption Progressive Rock խմբի կազմում, մասնակցելով տրանսատլանտյան համերգային տուրին։ Նվագել է լեգենդար Guns N' Roses խմբի անդամ Slash-ի հետ, ում Rolling Stones ամսագիրը դասել էր բոլոր ժամանակների 100 լավագույն կիթառահարների շարքին։ Գրեգ Հոշարյանի վերջին հաջողված ռոք նախագիծը Armenian Space Station խումբն է։ Ես առաջին անգամ եմ հանդիպում մետալիստի, ով նաև սիմֆոնիաներ է գրում։ I go from heavy metal to Ինձ համար սովորական բան է անցում կատարել heavy metal-ից սիմֆոնիաներ գրելուն։ Մի օր ռոք եմ նվագում, մի ուրիշ օր սիմֆոնիա եմ գրում, իսկ մեկ այլ օր էլ համադրում եմ դրանք։ Եվ սիմֆոնիաներից մեկը ձեր նվիրված է հայկական խնդրին։ Հայկական թեմայով մի սիմֆոնիա եք գրել։ Այո։ Waters of Lake Sevan Այո, իմ գրած առաջին մեծ սիմֆոնիան կոչվում է Սևանա լճի ջրերը։ Ես այն գրել եմ Հայաստան այցելելու արդյունքում իմ մեջ կուտակված զգացմունքներից ոգեշնչված։ Որոշ մեղեդիներ հայկական երանգներ ունեն։ Այն նաև ջազի ու ռոքի տարրեր է պարունակում։ Գրեգ, երբ հիմնադրեցիք Armenian Space Station Rock Home-ը։ Armenian Space Station was created Armenian Space Station-ը հիմնադրեցինք 10 տարի առաջ իմ ընկերոջ հետ։ Դուք նրան հավանաբար ճանաչում եք։
Armenian Space Station Rock խումբը հիմնադրվել է 2009 թվականի գարնանը։ Անունը թարգմանվում է որպես հայկական տիեզերակայան։ Խումբը պրոգրեսիվ մետալ է նվագում։ Armenian Space Station-ի կատարումներում հաճախ հայկական երաժշտության տարրեր են նկատվում։ Ու դա բնական է, եթե հաշվի առնենք, որ խմբի մյուս համահիմնադիրը նույնպես հայ է։ Բարեթ Երիցյանը փիլիսոփայության դոկտոր է, ինչը իրեն չի խանգարում նաև հիանալի թմբկահար լինել։ Սկզբում Armenian Space Station-ը Գրեյ Քոշարյանի ու Բերետ Երիցյանի դուետն էր։ Այդպես էր մինչ այն օրը, երբ նրանց միացան գիտարահարներ Phil Drake-ին ու Clint Pedersen-ը։ Խումբը հասրել է հանդես գալ Հայաստանում։ Երևանյան համերգը կայացել էր Մայրաքաղաքի Մոսկվա կինոթատրոնի բացօթյա դահլիճում։ Armenian Space Station խմբի յուրահատուկ ոճը գրավել է երաժշտական քննադատների ուշադրությունը։ Դասական, էթնիկ երաժշտության ու heavy metal-ի յուրահատուկ խառնուրդը խմբի դեմքն է։ Ղաները իրենց արվեստի մասին ահա այսպես են արտահայտում. Մոցարտը հանդիպել է Մետալիկային հայկական թվիստ կատարելով։ Ինչու ընտրեցիք այդ անվանումը, հայկական տիեզերական կայան, հա, ինչ է նշանակում դա։ Տեսեք, Արտոն Թունջբոյաջյան հայկական ծովային նվագախումբ է հիմնել, դուք տիեզերական, երկուսն էլ ձգտում եք ներկայացնել մի բան, ինչը գոյություն չունի իրականում, հա։ Դա երազանք է։ Այո, նաև դա, մեր երկերը շատ էկլեկտիկ են ու կարծես տիեզերական լինեն։ Այդ պատճառով բարեթի հետ խոսելիս մեր փորձասրահը կատակով տիեզերակայան էինք անվանում։ Ու հետո արդեն չեմ հիշում ում առաջարկով որոշեցինք խմբի անունն էլ դնենք հայկական տիեզերակայան։ Գրեյ, այստեղ խումբը ձեր ընկալվում է որպես հայկական ռոք խումբ։ Գիտեն, որ դուք հայ եք։ Գիտեն, բայց they know, but it's only me and Barrett. Այո, գիտեն, դե մեր խմբում ես ու Barrett-ն ենք, հայ։ Խումբը հայկական է համարվում, թեև մյուս երկու տղաները հայեր չեն։ Դուք իրենց դեռ չեք հայացրել։ Բա ոնց, իհարկե։ Yeah, of course. Definitely. Իրեն գիտեն հայկական երաժշտությունը։ They know, they know. I've Այո, գիտեն, սովորեցրել ենք։ Սիրում են, դուրները գալիս են։ Oh, yeah, yeah. Yeah. Այո, մանավանդ մեր բասիստը շատ է սիրում։ Իդեպ նա դատավոր է։ Այո, դատավոր է աշխատում, բայց նաև երաժիշտ է։ Գրեյ, ձեզնից բացի, System of a Down-ից բացի, իհարկե, Ամերիկայում ազգությամբ հայ ռոք երաժիշտներ կան, ովքեր կայացել են եւ հայտնի են։ There's a lot of rock. Այո, հայ ռոք երաժիշտները բավականին շատ են Լոս Անջելեսում։ Ընկերներիցս շատերը ռոք խմբեր ունեն։ Ռամոն Դարփինյանը մոտ ընկերս է, նվագում է Զոլթո նոր ձևավորված խմբում։ Ռոք նվագող հայեր Ամերիկայում շատ կան։ System of a Down-ը ճանապարհ է հարթել եւ դռներ բացել երիտասարդ հայ երաժիշտների համար։ Ռոքի սիրահարների համակրանքին արժանացած ամերիկահայերից ամենահռչակավորները իհարկե System of a Down խմբի մասնակիցներն են։ Բայց Սերժ Թանկյանից, Դարոն Մալաքյանից, Շավո Օթաջանից ու Ջոն Դոլմայանից բացի ԱՄՆ-ում կան նաև բազմաթիվ այլ հայեր ու հայկական խմբեր, որոնք հաջողությունների են հասել ռոքի ասպարեզում։ Դերեկ Շիրինյանը եղել է հանրահայտ Dream Theater եւ Black Country Communion խմբերի ստեղնահարը, աշխատել է ռոքի այդպիսի գիգանտների հետ, ինչպիսիք են Alice Cooper-ը, Glenn Hughes-ը, Keith Խումբը։
այժմ զարգացնում է Planet X կոչվող իր անհատական նախագիծը։ Դենի Պետրոսյանը հանդես էր գալիս Secret Army խմբի կազմում, այնուհետ հիմնեց T-Funk խումբը, որի անունը ներկայացված է ռոքնռոլի փառքի ծառուղում։ Հիմա իր անունը կրող խումբն է ղեկավարում։ Գրեթե 20 տարի առաջ ստեղծված Visa Rock խումբը հայտնի է դարձել պրոգրեսիվ ռոքի ու միջնադարյան հայկական ու հունական երաժշտության ավանդույթների համադրության անսպասելի փորձարկումների շնորհիվ։ Թիմի 8 անդամներից 6-ը մեր հայրենակիցներն են։ Սեբու Սիմոնյանը Ամերիկայում ամենամեծ ժողովրդականությունը վայելող ինդի ռոք կատարողներից մեկն է։ Նրա հիմնադրած Capital City դուետի տեսահոլովակները YouTube-ում մինչև 500 000 դիտում են արձանագրում։ Սեբուհն համագործակցում է ռոք ու փոփ երաժշտության առաջին մեծության աստղերի հետ։ Ենդի Խաչադուրյանը եղել է System of a Down-ի առաջին կազմի թմբկահարը, ավելի ուշ դարձավ նույնպես հայերից բաղկացած Apex Theory խմբի վոկալիստ, հիմա զբաղվում է Ontronic կոչվող անհատական նախագծով։ Yeah, 2007 թվականին հիմնադրած Dirty Diamond խմբի անդամների կեսը հայեր են, ղեկավարն ու վոկալիստը Սեմ Բաբայանն է։ Մինչ այդ նա երկում էր նույնպես հայերից բաղկացած slow motion խմբում։ Գրեք, դուք նաև որպես կոմպոզիտոր երաժշտություն եք գրում Հոլիվուդի համար, կինոների համար, հեռուստատեսային շոուների համար, հա։ Դա հետաքրքիր գործ է, պահանջված եք որպես կոմպոզիտոր Հոլիվուդում։ I love doing it. Ինձ դա դուր է գալիս։ Կինոյի համար աշխատելու իմ առաջին փորձը Initial D անիմացիոն ֆիլմի soundtrack-ն է եղել։ Մեծ նախագիծ էր։ Այնուհետև տարբեր գեղարվեստական, վավերագրական եւ կարճամետրաժ ֆիլմերի համար եմ աշխատել։ Հիմա մի քանի ռեժիսորների հետ բանակցությունների փուլում եմ։ Քննարկում ենք համագործակցության հնարավորությունը։ Համարցակ ծրագրեր կան, շատ ոգևորված եմ։ Կինոյի համար գրվող երաժշտությունը իր առանձնահատկություններն ունի։ Պետք է հասցնես հաշված վարկյանների ընթացքում երաժշտության միջոցով փոխանցես հանդիսատեսին անհրաժեշտ զգացումը։ Ինձ մոտ դա ստացվում է։ Դե այդ գործունեության հետ զուգահեռ դուք նաև նվագախումբ եք ղեկավարում, սիմֆոնիկ նվագախումբ է, բայց շատ տարօրինակ անուն ունի հաշվի առնելով, որ սիմֆոնիկ է, այն կոչվում է Armenian Pop Orchestra։ Armenian Pop Orchestra, yes. Այո, ճիշտ այդպես։ Բոստոնում կա Boston Pops Orchestra անունով նվագախումբ, որը կատարում է տարբեր ոճի երաժշտություն։ Դա կարող է լինել Մոցարտ ու Շուբերտ, բայց կարող է լինել նաև Beatles։ Նույնիսկ System of a Down են կատարել։ Ես ուզեցի դրան նման մի նախագիծ ստեղծել, բայց քանի որ հայ եմ, անվանեցի այն ոչ թե Los Angeles Pops Orchestra, այլ Armenian Pops Orchestra։ Մենք սիմֆոնիկ նվագախումբ ենք, բայց կատարում ենք միայն հանրահայտ դասական ստեղծագործություններ, որոնք հասան են անկալման առումով։ Բացի այդ, ստեղծագործում ենք նաև ռոք, ջազ ու նույնիսկ փոփ ոճերում։ Անգամ հայկական ժողովրդական երաժշտություն ենք կատարում։ Հաճախ այդ ամենը իրար ենք միացնում ու խառնում։ Դա հաշվի առնելով Armenian Pops Orchestra անունը մեզ շատ է սազում։ Գրեք, երաժիշտները ազատ ստեղծագործող արվեստագետներ են, բայց օրկեստր ղեկավարելը փոքրինչ այլ բան է, արդեն պետք է այստեղ մենեջերի ունակություն ունենալ, հա։ Դու կարողանում ես համատեղել այդ ամենը։
It's a lot of work, of course. Yeah, it's a Դա իհարկե մեծ խնդիր է, որը շատ աշխատանք է պահանջում։ Կան մարդիկ, որոնք ինձ օգնում են նվագախմբի աշխատանքները համակարգելու գործում։ Այդ մարդկանցից մեկը Սալբի Գրիգորյանն է, որը դեռ հորս հետ էր աշխատում։ Նաև ունենք հանձնաժողով եւ հիմնադրամ, որը նույնպես մեզ աջակցում է։ Բոլոր երաժիշտները հայ են։ No, unfortunately no. Ոչ, ցավոք, դժվար է ամեն գործիքի համար հայ երաժիշտ գտնել։ Հայեր շատ կան, բայց բոլորը չեն, չնայած նվագախմբի անվանը։ Իմ թիմում 5-6 հայ երաժիշտ կա, որոնք դեռևս 60-ական, 70-ական թվականներին հորս հետ են աշխատել Լոս Անջելեսի հայկական ֆիլհարմոնիկ նվագախմբում։ Նաև մի քանի մանկության հայ ընկերներ ունեմ իմ նվագախմբում։ Գրեք, դուք նաև հիմնել եք կրթաթոշակային այսպիսի հիմնադրամ, որը օգնում է երիտասարդ երաժիշտներին հեղինակավոր կրթական հաստատություններում կրթություն ստանալու հարցում, կրթաթոշակ եք իրենց ներկայացնում, հա, պատմեք այդ գործունեության մասին։ Yes, we have a Այո, հիմնադրամը հորս անունն է գրում, Էդվարդ Խոշարյան։ Հայրս հայտնի երաժիշտ էր ու մանկավարժ, շատ տաղանդավոր երիտասարդ երաժիշտներ նրասաներն են եղել։ Ուզում էինք շարունակել նրա գործը ու օգնել պատանի հեռանկարային երաժիշտների կայացմանը։ Այդ նպատակով հիմնադրամ ստեղծեցինք, որը կրթաթոշակներ է տալիս ազգությամբ հայ պատանիներին, որոնք ցանկանում են մասնագիտական կրթություն ստանալ, բայց չունեն դրա նյութական հնարավորությունը։ Քանի հոգի են արդեն օգտվել այդ հնարավորությունից։ Maybe 20 հատ։ Yeah, I think 20 հատ դեպս։ We're every year giving Ամեն տարի ավելացնում ենք մեր կրթաթոշակառուների թիվը։ Փորձում ենք այս գործը դարձնել շարունակական։ Ուզում ենք այս ծրագիրը նաև Հայաստան բերել ի վերջո։ Ռեկ ասացիք, որ Հայաստանում ընդամենը մեկ անգամ եք եղել։ Yeah. Պատրաստվում եք նոր հյուրախաղերով, լինի դա Armenian Space Orchestra, Rock Khumba, թե Armenian Pop Orchestra։ I'm ready to go anytime. I would love to go. I would love to. Շատ եմ ուզում կրկին Հայաստան գալ։ Մեծ հաճույքով Armenian Pops Orchestra-ն ինձ հետ կտանեի։ Կուզենայի երաժշտությունս հայ հանդիսատեսին ներկայացնել ու համագործակցել հայաստանցի երաժիշտների հետ։ Հուսով եմ, որ այս ամառ կկարողանամ գալ Հայաստան։ Ափսոս ներկա չկարողացա գտնվել ձեր Երևանյան համերգին, հուսամ հաջորդ համերգին կվայելեմ ձեր երաժշտությունը Երևանում։ Շնորհակալ եմ, Գրեգ։ Thank you. Thank you, Շաչ։ Գրեք, մի հուշանվեր ունեմ, սա հայկական արցախյան 15 տարվա կոնյակ է, որը Մադատը ընկերությունը արտադրել է հատուկ մեր հաղորդաշարի հերոսների համար։ Այն այդպես էլ կոչվում է Աշխարհի հայերը։ Արտադրված է 100 օրինակով, այս մեկը 68-րդն է։ Wow. Մի լավ առիթով համտեսեք։ Thank you. Շատ շնորհակալ եմ։